Լատվիայի Սեյմի խոսնակդայի գամի Էրինիայի հրավերով Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը պաշտոնական այցով Ռիգայում է։ Հայաստանի Եվրամիություն համագործակցությունը, ինչպես նաև Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումներին վերաբերող հարցերը քննարկվել են ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակության և Լատվիայի Սեյմի խոսնակդայի գամի Էրինիայի հանդիպմանը։ Ալեն Սիմոնյանը ընդգծել է Լատվիայի թե որպես երկկողմ գործընկերոջ և թե որպես Եվրամիության անդամի հետ հարաբերությունների զարգացման կարևորությունը։ Խոսելով միջխորհրդարանական հարաբերությունների զարգացման մասին, ազգային ժողովի նախագահը շեշտել է երկու խորհրդարաններում գործող բարեկամական խմբերի միջև կապերի ակտիվացման հարցը, առաջարկելով համագործակցություն նախաձեռնել մշտական հանձնաժողովների միջև, ինչպես նաև Հյուսիսային Եվրոպա-Բալթյան երկրներ ձևաչափի շրջանակում։ Ալեն Սիմոնյանն իր գործընկերոջն է ներկայացրել Հայաստանի կառավարության կողմից նախաձեռնված խաղաղության խաչմերուկ նախագիծը և խնդրել վերջինիս աջակցությունը Ադրբեջանում պահվող հայ գերիների հայրենիք վերադառնալու հարցում։ Խորհրդարանի նախագահը Սեյմի խոսնակդայի գամի Էրինիային հրավիրել է այցելել Հայաստան։ Հանդիպումից հետո գործընկերները հանդես են եկել համատեղ մամուլի հայտարարությամբ։